Այս բանը որևէ վտանգ չենք տեսնում, որովհետև մեր գրանցման արդյունքները ցույց են տալի, որ ինչպես եղել է ամիսների ընթացքում, նույնը շարունակվում է։ Իրանի միջուկային օբյեկտների ռմբակոծությունների հետևանքով Հայաստանում բնական ռադիոակտիվ ֆոնի որևէ փոփոխություն արձանագրված չէ։ Միջուկային եւ ռադիացիոն անվտանգության գիտատեխնիկական կենտրոնի ղեկավարը չափման արդյունքն է ցույց տալիս։ Ամիսների ընթացքում թեթև ֆլուկտուացիաները կախված են անձրևային օրերի հետ, անձրևի միջոցով որոշակի թմկուտակված, որը բնական է, կենտրոնանում է հենց այդ տվյալ կայանի շրջապատում, դրա համար sense նման գրանցումներ ալին։ Բայց վերջին օրերին ընդհանրապես որևէ շեղում չկա։ Տեսնում ենք, որ ընդհանրապես որոշում տարբերություն չկա։ Հայաստանում ճառագայթային իրավիճակի մշտադիտարկում է իրականացվում պարբերաբար ըստ ամենամյա ծրագրի։ Իրականացնում ենք եւ օդում, եւ հողում, եւ ջրում ռադիոակտիվ նյութերի մոնիտորինգ։ Վերջին մի քանի տարիների ընթացքում, երբ որ կոմիտեն ունեցավ նմանատիպ տեխնիկական հնարավորություններ, որ ինքը ինքնուրույն իրականացնի մոնիտորինգ, չափումներ անի, դրա արդյունքներով մենք բնական իրավիճակից աննորմալ շեղումներ չենք հայտնաբերել։ Այս չափումներն իրականացվում են 24/7 ռեժիմով ատոմակայանի շրջակայքում տեղադրված 32 կայանի միջոցով։ Եվրոպական միության օգնության շնորհիվ մենք կարողացանք սա տեղադրել։ Պետք է ընդլայնվի այս համակարգը, սա ամենանվազագույնն է, որ ատոմական ունեցող երկիրը պետք է ունենա։ Մանրամասնում է Մեղրի, թե Երևան, որտեղ էլ դիտվի ռադիոակտիվ ֆոնի փոփոխություն, այս կայանները կֆիքսեն։ Եթե Մեղրիում ֆիքսեցինք, սա 100% կֆիքսի։ Այս կայանները շատ զգայուն են։ Ամենափոքր շեղումը կարող են զգալ։ Եթե տեղի ունեցել լուրջ վթար, տանետումները կտարածվեն մթնոլորտի բարձր շերտերում։ Եթե հասնի Հայաստանի սահմանին, ամբողջ Հայաստանի տարածքում դա զգացվի։ Բայց այնուամենայնիվ մասնագետների խումբը նաև հարավային սահմանում է ուսումնասիրություն արել։ Եվ այդ չափումների արդյունքներով ոչ մի նորից ճառագայթային իրավիճակի փոփոխություն չենք արձանագրել։ Չափումները կատարվել են մի շարք բնակավայրերում, այդ թվում Մեղրի, Ագարակ եւ Քաջարան համայնքներում։ Այդ սարքավորումները ավտոմատ տվյալ են փոխանցում ամեն վայրկյան։ Ամեն վայրկյան կատարված չափման հետագիծն է կապույտը, այդ գույնը նշանակում է, որ սահմանված վտանգավոր շեմից ցածր է ռադիոակտիվ ֆոնը։ Ուրանի հարստացման կետերին նույնիսկ եթե որոշակի վնասվածքներ ունենան այդ կետերը, մեծ արտանետումներ չենք սպասում, քանի որ դա բնական ուրան է։ Մեծ արտանետումներ սպասվում է, երբ որ ռեակտորում աշխատած միջուկային վառելիքն է վնասվում։ Միայն այդ դեպքում ազդեցությունը կհասնի Հայաստան ու այդպիսի վթարի դեպքում կայանները փոփոխություն կարձանագրեն։ Բայց դա էլ դեռ չի նշանակի, որ այդ փոփոխությունը վտանգավոր է բնակչության համար։ Դրա համար հատուկ սանդղակ կա։ Շատ չնչին հավանականություն եմ ես տեսնում, որ մենք կունենանք նույնիսկ եթե վնասեն Իրանում որոշակի օբյեկտներ, կունենանք այնպիսի իրավիճակ, որ պետք է բնակչությանը պաշտպանել։ Քամիների վարկը այնպես է, որ եթե ունենա լուրջ ազդեցություն, միանշանակ չի, որ կարող է լինի Սյունիքում, չնայած որ ամենամոտ տարածքը Սյունիքն է, կարող է պատասպարում իրականացվել։ Տարհանելու կրիտերիաները այնքան բարձր են, որ շատ քիչ հավանական է, որ նմանատիպ ճառագայթային հետևանքներ կարելի է Սյունիքում տեսնել, որ առաբերի մարդկանց տարհանման։ Եվ այնուամենայնիվ կառավարությանը ենթակա միջուկային անվտանգության կարգավորման կոմիտեն, նաև այդ չափումներն իրականացնող միջուկային եւ ռադիացիոն անվտանգության գիտատեխնիկական կենտրոնը շարունակում են իրականացնել իրավիճակի մոնիտորինգ։ Ըստ անհրաժեշտության խումբը դարձյալ կմեկնի Սյունիք։ Իրինա Մկրտչյան, Մհեր Կիրակոսյան, լուրեր։